բոլոր այն հեքիաթները, բանահյուսությունները, որը մինչև հանդիպումները խոսում էր եւ գրվում էր ադրբեջանական մամուլում, մենք տեսանք, որ հոդս ցնդեցին եւ ասվեց այն, ինչ որ արձանագրված էր հաստատողերում։ Իսկ եթե դրան գումարենք մեր արտաքին գործերի նախարար պարոն Ալբանդյանի հստակ մեսիջները, որ պետք է անհապաղ առաջընթացի համար իրականացնեն Վիեննայի, Սանկտպետերբուրգի եւ Ժնևի պայմանավորվածությունները, սա եւս մեկ անգամ գալիս է վերահաստատելու, որ հայկական կողմը ոչ միայն իր դիրքորոշումը չի փոխել, այլ հստակեցրել է իր դիրքորոշումը։